Ինչ եմ նիստը սկսել առաջարկում եմ եկ ռոբելորության պարգենք մեր հավասին առաջարկանքը։ Շնորհակալություն։ Ուզում եմ անդրադառնալ վերջի ժամանակահատվածում տեղի ունեցած որոշ երևույթների, նախ փետրվարի 24-ին հանդիպում է եղել ադրբեջանական կողմի ներկայացուցիչների հետ, որտեղ քննարկվել է միայն ենթակառուցվածքային 4 հարց. Ճանապարհ, հոսանք, գազ և Կաշենի աշխատանք, որից հետո ադրբեջանական կողմի խնդրանքով նման հանդիպում տեղի ունեցել Իվանյանում. Քննարկվել են նույն հարցերը, բայց այդ ընթացքում ադրբեջանի ներկայացուցիչը փորձել է բարձրաձայնել քաղաքական թեմաների քննարկում և օգտագործել է մի բառ, ինտեգրացիայի բառը, որից հետո մեր պատվիրակության ղեկավարը պարոն Շահրամանյանը կանխել է, ձևակերպում եղել է այսպես. Եթե պիտի քննարկեն քաղաքական թեմա, դա պետք է լինի ադրբեջանի կողմից Արցախի անկախության ճանաչման թեման, դրա համար, քանի որ լիազորված չենք, մենք չենք քննարկում քաղաքական թեմաներ։ Դրանից հետո ադրբեջանական կողմը իր խողովակներով փոխանցել է մեզ, կամ ընդունում եք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ որևէ լուծում չի լինելու, հակառակը լինելու է ավելի կոշտ և ավելի կտրուկ քայլեր։ Մենք չենք ընդունել, մենք չենք ընդունում, և այսօր ուզում եմ նորից այստեղ հայտարել, դա ոչ միայն որոշում է Համատանգության խորհրդի, այլ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը ընդունում է, որ մենք մեր անկախության իրավունքից, ինքնորոշման իրավունքից չենք շեղվելու, իսկ դա նշանակում է, որ առաջիկայում ունենալու ենք տարբեր զարգացումներ, իրավիճակներ, և որին պետք է մենք դիմակայենք։ Մենք ընտրում ենք կամ շարունակել պայքարը, որը ընտրել ենք, կամ եթե կան այնպեսի տրամադրություններ հանրության մեջ, որ պետք է ընդունել ադրբեջանի կողմից առաջարկությունը, ապա հնարավորություն ունեն իրենց քաղաքացիական իրավունքների շրջանակում բարձրաձայնել և ասել, որ ճանապարհը սխալ է, և փորձեն հանրությունում ձևավորեն այդ տրամադրությունները, ու այն ժամանակ արդեն ձերկրում հնարավորություն կլինի ձևավորել նոր իշխանություն, որը կընդունի ադրբեջանի առաջարկությունները։ Բայց քանի մենք ընտրել ենք այդ ճանապարհը, խնդրում եմ առաջին հերթին հարգել մեր որոշումը և ամեն նման մի երևույթի չարձագանքել և քաղաքական, ներքաղաքական որևէ ենթատեքս չտրվի։ Եվ այնինչ տեղի ունեցել երեք, այնինչ տեղի է ունենալու առաջկայում, մենք դա գիտակցում ենք և իրականացնում ենք համապատասխան կանխարգելիչ միջոցառումներ։ Չի ավարտվելու ադրբեջանի կողմից սադրանքները, այն որ մենք երկար ժամանակ պետք է պայքարենք և մեր պայքարի շրջանակներում լինելու են նման իրավիճակներ, պետք է դա գիտակցենք և նախորոք քայլեր ձեռնարկենք։ Ես պետնախարարի հետ քննարկել եմ մեր պրոբլեմները, և այսօր ուզում եմ Համատանգության խորհրդի որոշումով հանձնարարենք կառավարությանը մշակի ծրագիր պարենային անվտանգության, էներգետիկ անվտանգության, որտև մենք բոլոր սցենարները պետք է հաշվարկենք։